Սիրելի երևանցիներ, մենք 2 ամիս շուտ արդեն որոշակի քայլեր նախաձեռնեցինք, որպեսզի մասամբ անցնենք միասնական տոմսային համակարգի գործարկմանը, եւ այս անցումը ամբողջապես կանխիկ վճարումներից դարձնենք մասամբ արդեն անկանխիկ, եւ հուսով եմ, որ հունվարի 1-ը մինչեւ մենք գրեթե 100%-անոց անկանխիկին կմոտենանք։ Ուզում եմ տեղեկացնել, որ մենք ակտիվ քննարկում ենք ունեցել Կենտրոնական բանկի մեր գործընկերների հետ եւ շատ շուտով նաեւ պետք է լուծվի բանկային քարտերով վճարումների հարցը, վճարումների խնդիրը, եւ դա նույնպես հնարավորություն է լինելու այս անցումային շրջանում վճարում կատարելու, այսինքն տարբերակները, որոնք որ միասնական տոմսային համակարգը թույլ է տալու որպես վճարում իրականացնել, իհարկե ավելի բազմազան են լինելու, իսկ էլ ավելի բազմազան լինելու են հունվարի 1-ից։ Եվ ընդհանուր առմամբ այս ընթացքը մեզ ցույց է տալիս, որ միասնական տոմսային համակարգի վերաբերյալ ընկալումը ընդհանուր առմամբ երևանցիների մոտ կա, հասկանում ենք ինչի մասին է, բոլոր խնդիրներով հանդերձ կարծում եմ այս համակարգը միանշանակ այն ուղղությունն է, որ այլընտրանք չունի, եւ այս համակարգը ընդհանուր առմամբ օգտագործման մեջ բարդ չէ, այսինքն մեկ անգամ է պետք ընդհանուր առմամբ հասկանալ ինչ է դա, որպեսզի կարողանաս օգտագործել, եւ քանի որ նաեւ վճարման մեթոդներն են բազմազան, ամեն մեկը իրեն հարմար վճարման մեթոդը կգտնի։